ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ Հելսինկյան ասոցիացիայի իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան Նինա Կարապետյանցին։ Բարևձեզ, Տիկին Կարապետյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Կարապետյանց, միջև մեր խնդիրներին անցնելը կցանկանայի անդրադառնանք ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին երեք տեղ ունեցած Բրյանսկում այդ միջադեպին, որտեղ լավատեղյակ եմ, որ դուք ինքներդ հետևում եք այդ պատերազմին, ունեք ձեր դիրքորոշումը։ Փաստորեն այն, ինչ որ կատարվեց այդ ժամանակահատվածում, երկրի նախագահը Վլադիմիր Պուտինը այն ահաբեկչություն որակեց, ընդհանրապես այնտեղ մի քանի կրակոցներ էին եղել, ռուսական մամուլը տվեց 2 զոհ եւ 2 թե 1 վիրավոր ընդհանրապես, բայց դա ահաբեկչություն էր, ընդ որում Կիևը դասական գիտակցված ծադրանք դա որակեց եւ հայտարարեց, որ դա արված է հենց ռուսների կողմից, որպեսզի նրանք իրենց ժողովրդին կարողանան խափել եւ վախեցնել, որպեսզի արդարացնեն մեկ այլ երկրի հարձակումը։ Միևնույն ժամանակ Ուկրաինայի համար մարտնչող ռուս կամավորների կորպուսը ստորաբաժանումը հայտարարեց, որ իրենք են գործել Բրյանսկի մարզում, հերքեցին ռուսական մամուլում տարածված լուրը ուկրաինացի դիվերսանտների մասին, եւ զինվորականները ռուսներին կոչ արեցին միավորվել զենք վերցնել եւ պայքարել Պուտինյան ռեժիմի դեմ։ Ինչի մասին է սա խոսում։ Սա խոսում է թերևս այն բան մասին, որ չտեսնել գերանը, հա, սեփական այդ գերանը չտեսնել, ուրիշի փուշը տեսնելու տարբերակ առաջինը, ինչպես էր, որ ռուսական բանակը այլ օտար սուվերեն երկրի տարածքում բառացիորեն ցեղասպանական գործողություններ իրականացնում, եւ դա միայն պատերազմական ռմբակոծությունների մասին չի, միայն խաղաղ ինֆրաստրուկտուրաների գնդակացման մասին չի խոսքան, նաև ընտրովի մարդկանց գնդակահարելու մասին էր, հա, գտնել, փնտրել նրանց, ովքեր որ օրինակ նախկին զինվորական են եղել ուկրաինական բանակի եւ դրանց գնդակահարել, գտնել նրանց, ովքեր որ ունեն իրենց մարմնի վրա ուկրաինական դաջվածքներ եւ գնդակահարել միայն ու բացառապես միայն այդ պատճառով, այսինքն ցեղասպանական սեփական գործողությունները չտեսնել եւ այն ասում դնել իր տարած կամ ինչ-որ գործողությունների հետ կապված, դա մի կողմնա, մյուս կողմը շատ հետաքրքիր է, որ տևական ժամանակ ռուսական Ռուսաստանի տարածքում տեղի ունենում տարբեր դարձուներ, այդ թվում նաև ռազմական, օրինակ аэроպորտների, հա, ռազմական аэроպորտներում կարևորագույն իրենց ատոմային, այսպես այդ զենքի մի քանի բաղադրիչ մասերից կազմված մեկի аэроպորտներում տեղի ա ունենում ռմբակոծություն, պայթուն եւ վնասվածք են ստանում տարբեր սարքավորումներ, որոնք անհրաժեշտ են, այսպես ասած, այդ տրիադայի իրենց գործնեության համար, բայց Ռուսաստանը կարծես թե չի համարձակվում ասել, որ դա ուկրաինական զորքերն են։ Բազմաթիվ գործողություններ են տեղի ունենում Ռուսաստանի խորքային մասերում, այդ թվում նաեւ զենք զինամթեր կարտադրող գործարաններում ու էլի տարբեր կառույցներում, որտեղ չգիտես թե ինչու չի խոսվում, որ դա ուկրաինական զորքերի կարող են լինել, թեպետ Ուկրաինան դա չի ընդունում իրականում, ու դա իրանց մարտավարությունն է, այսպես ասած, բայց մյուս կողմից էլ խաղաղ բնակչության հետ կապված ինչ որ գործողություն շեշտադրում են եւ խոսում են դրա մասին, զուտ բաներ, հա, այս զուգահեռներ անցկացնելու իմաստով ուզում եմ հիշեցնել, թե ինչ եղավ չեչենական, այո, չեչենական պատերազմը սկսելուց, հայտնի չեչենական պատերազմը, ցեղասպանական պատերազմը սկսելուց առաջ բացառապես նույն ձեռագրով գործում են ԿԳԲ-ն, դա իրանց բնորոշ, այսպես, գործողությունները, շատերը գուցե երիտասարդ են կամ մոռացել են, ինչպես Չիչնիայում, ներողություն, Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցան մի քանի պայթուններ, որոնք որ բարդվեցին, այսպես ասած, չեչենական գրոհայինների ահաբեկիչների վրա, եւ սկսվեց չեչենական պատերազմը, որի արդյունքում ուղակի, ես չգիտեմ, 21-րդ դարի ամենավանդալ պատերազմներից մեկն էր իր էությամբ, երբ որ մարդկանց, հատկապես տղամարդկանց, այսպես բնաջնջման մի process գնաց, եւ հիմա այդ հատուցումը, որը ստանում են չեչենները Ռուսաստանի կողմից, շատերը չգիտեն, բայց մի տեսակ ոնց որ բան են, հա, համաձայնության են եկել նրա շուրջ, որ Ռուսաստանը ահռելի գումարներ ա վճարում Չիչնիային, մնացած բոլոր ռեգիոնների հաշվին, ինչի հաշվին տենց այդ բունտը ներսի չի երում ու չի կանգնում, բայց պատերազմը արդարացնելու համար տենց էլեմենտներ են պետք, հա, մարդկանց զգացմունքային, բանեն, տարերին երեխա,
մեծ կին մանկականի այո գրաշտանցի մեքենա է եղել դա պարտադիր պայմանը Արցախում խաղաղ բնակիչներ չէին Չէ հաց դպրոցները երբ գնահատում են երեխաներ չէին Ջերմուկի բնակիչները խաղաղ բնակիչներ չէին դա բան չէր հա terrorism չէր սեպտեմբերյան պատերազմը այո սեպտեմբերյան պատերազմը եւ բազմաթիվ այլ իրադարձություններ երբ Լաչինի միջանցքում փականագործները բան էին սարկում հա ինչ տրուբաներ էին սարկում վերականգնում վնասվածքները տեղեր որ մարդ սպանեցին դա խաղաղ բնակիչներ չէին երեկել ենք ունեցել արդեն անորից երբ որ դաշտերում աշխատող գյուղացիները հա կամ չոբանները հա երբ որ տանում են իրենց կենթաններին բանանելու արածացնելու նրանց սպանելը դա ահաբեկչություն չէր այդ ո՞նց է ստացվում որ ձեզ համար դա ահաբեկչություն է մնացած ժողովրդների համար դա էլ կպավ դա հիմա ներողամիտ եղեք Սա շատ տրամաբանական սպասելի էր, սա Ռուսաստանի Դաշնության իշխանությունների սեփական ժողովրդին կերակրելու հերթական անգամ, հերթական բանով կերակրելու ու ինչ-որ բանի հող նախապատրաստելու պրոցեսը, որտեղ շատ լավ հասկանում են, ենթադրում են, որ արդեն ավելի մեծ մասշտաբի պիտի եւ մոբիլիզացիան պետք է ավելի մեծ մասշտաբի լինի, որովհետեւ ֆիզիկապես ի վիճակի չեն ծածկելու։ Պիտի բացատրեն իրենց պարտությունը այդ թվում նաեւ իրենց զորքերի հետ քաշումը պիտի կարողանան բացատրել, որովհետեւ ինչ կան էլ Հայաստանում կան Ռուսաստանի մոլի երկրպագուներ ու բուրըն ծափահարողներ, իրականությունը հետևյալն է, ամենակարևոր իմաստով դա զենք զինամթերք արտադրելու եւ անսպառ այսպես աղբյուր ունենալու հարաբերական անսպառ աղբյուր ունենալու իմաստով մեկ եւ երկրորդը լոգիստիկ է ամեն ինչը ճիշտ կազմակերպելու առումով Ռուսաստանը ոչ միայն կաղում է որպես այդպեսին գոյություն չունի որովհետեւ այն հնարավորությունները որ ունի Ռուսաստանը եւ այն պայմաններում որոնք ինքը հայտնվել է հիմա դա անտրամաբանական գործողություններ են այն ծավալով որ ինքը կարող էր ու պարտավոր էր անել եթե նախապես մտածել էր այդպեսի ծրագիր իսկ իրանք մտած ելո պատրաստվել էին այս պատերազմին նշանակում անգամ պատրաստված պատերազմի պատերազմական գործողություններն են տապալ էլուր մնաց թե չնախատեսված խնդիրների պայմաններում իրանք ոնց են աշխատելու իրենք պարտվելու են եւ իրենք սեփական ժողովրդին պետք է կարողանան բացատրեն ինչու են դա արել եւ գուցե հնարավոր է ինչ որ իմաստով գա արդեն մի փոքր մոտենա մի փոքր ավելի շատ մոտենա ռուսական սահմաններին պատերազմը եւ սեփական ժողովրդին այսպես հայրենական մեծ պատերազմի այդ տրամբանցյան նախապատրաստելու process-ին կարողա դրան են պատրաստում ավելի մեծ մոբիլիզացիա են պատրաստում մի խոսքով շատ դժվար է ասել թե խելագար իշխանությունների գլխի տեսակետը որ սա հենց գիտակցված իրենց կողմից կազմակերպված միանշանակ սրա մեծ փորձը իրենք շատ լավ ունեն բայց տրամաբանական գիծը թե կոնկրետ ինչի համար են իրենք անում շատ դժվար է ասել։ Եթե Չիչնիայի պատերազմը շատ Չիչնիայից առաջ դա շատ կանխատեսելի եւ գնհայտորեն իրար հետ կապ ունեցող է, ապա հիմա, որովհետեւ այն ժամանակ նույն ինքը Պուտինը շատ ավելի ադեկվատ էր եւ շատ ավելի կանխատեսելի ու հասկանալի էր, ընդունելի չէր, բայց հասկանալի իր գործողությունները, հիմա ոչ հասկանալի է իր գործողությունները, բնականաբար ոչ էլ ընդունելի։ Եվ ոչ միայն Ուկրաինայի հետ կապված։ Եվ դրանից հիմնականում տուժում է խաղաղ բնակչությունը, ինչպես տեսնում ենք, թե Ուկրաինայում, եւ թե Ռուսաստանում դիակների քանակը, որ պատերազմից վերադարձնում են։ Թերևս հենց Ռուսաստանի խնդիրն է, որովհետեւ Ռուսաստանի ժողովուրդը, ռուսաստանցիները դեռ շարունակում են մնալ այդ տոտալ մանիպուլյացիայի տակ, եւ իրենք են կրում այդ զրկանքները առանց հասկանալու դրանց հետագա ավելի լուրջ խորացումները, թե ինչա լինելու իրանց այդ ապագայում։ Դա շատ ցավալի է։ Իրենք իսկապես չեն պատկերացնում, շատ-շատերը չեն պատկերացնում ցավալը, խնդիրների խորությունը Ռուսաստանի ապագայի հետ կապված այդ խնդիրները իսկապես չեմ պատկերացնում։ Ես էլ ունեմ, մենք շատերս ունենք այնտեղ ապրող ընկերներ, բարեկամներ, ցանոթներ, հա։ Նրանք ովքեր որ միայն հերոստացույց են նայում, իրենք տոտալ մանիպուլյացիայի մեջ են։ Իրենց այդ խոսալը անգամ անիմաստ է։ Փորձել ինչ-որ բան բացատրելը երթում է անիմաստ է։ Դու անգամ ուղարկում ես իրենց ինչ-որ տեսանյութեր, ասում ես Ժորջան, լավ, գոնե սա նայեք, լավ, լավ, սա էլ հո թշնամական պետություն չի, լավ, սա էլ հո այն մարդկինում դուք նախկինում գոնե վստահել եք, տեսեք, լսեք, բա տոտալ մերժում է գնում։ Իրենք չեն պատկերացնում, որ վաղը իսկապես աշխարհը իրենց դնելու է այնպիսի պայմաններում Ռուսաստանին, որ նախ եւ առաջ հենց հասարակ ժողովուրդն է տուժելու, որովհետեւ այդ չինովնիկները, այդ միլիարդատերերը, այդ հնարավորություններ տարբեր ունեցողները, իրենք շատ վաղուց արդեն հասկացել են խնդիրները, շատ վաղուց արդեն գոնե իրենց գումարի մի մասը պարտակել են, տարբեր տեղեր են պարտակել, տարբեր անուններով են պարտակել։ Իրենք իրենց ապագան քիչ թե շատ կանխատեսել, կանխորոշել են։ Վերադասավորել են։ Իհարկե
ուղիղ այնպես, ինչպես որ Հայաստանում տարբեր ժամանակների օլիգարխները, չինովնիկները, երկրի նախագաները մնացածները կարողացել են իրենց ապագան, իրենց երեխաների, ապագա սերունդների, ապագան դենց կանխորոշել իրենց գումարներով դասավորել։ Այ հասարակ ժողովուրդը չի հասկանում, որ ամբողջ բեռնու, չգիտեմ, ջարդը իրանց գլխին ալինելու։ Ու սա շատ ցավալի է, միչև ներսում չհասկանան, ուղիղ այնպես, ինչպես որ ես Հայաստանի համար եմ ասում, միչև մեր հասարակությունը ներսում չհասկանա, որտեղ է խնդիրը, որտեղ են ձեզ խաբել նախկինում և խաբում են հիմա ներկայիս իշխանությունները, դուք չեք կարողանալու դիմադրել։ Միչև Ռուսաստանում ներսում ռուսաստանցին չհասկանա, որ իրեն խաբում են, որ իրեն ուղղակի օգտագործում են ինչ-ինչ շահերի նպատակների համար, ու իսկ ինքը ընդամենը խաղալիք այդ խաղի մեջ, հնարավոր չի լինելու այս խնդիրը կանխել։ Տիկին Կարապետյան, իսկ ինչ որտեղ տեսնում եք Թուրքիայում իրադարձությունները, որ կատարվում են, կապում եք ինչ որտեղ, եթե սա Ռուսաստանի կազմակերպածներ, ապա այդ դեպքում Թուրքիայի հետ կապ տեսնում եք այս իրավիճակում։ Թուրքիայի երկրաշարժի հետ կապված։ Երկրաշարժը, որտեղ կան տարտեսակետներ, որ դա տեխնատին է, ոչ թե բնական է, եւ ինչ որտեղ ռուսներին են մեղադրում այդ երկրաշարժի գործողությունների հետ կապված։ Ասենք այսպես, ես լսել եմ տեսակետ, որ դա կարող էր արեստացին, այսինքն կա այդպիսի հնարավորություն ու միջոց ստանալ արեստացին այդպիսի երկրաշարժ, բայց ես դրա մասնագետը չեմ, ես ինձ այդպիսի իրավունք չեմ վերագրի, այլ խնդիրը, որ իրականում մենք ունենք մի իրավիճակ, որի պայմաններում չի կարող չփոխվել հետագա գործողությունները, հետագա, այսպես ասած, շարժը բաների, հա, երկրների ապագա գործողությունը չեն կարող չփոխվել, զուտ այն պատճառով, որ ելակետային տվյալները այլևս փոխվել են։ Թուրքիայի երկրաշարժը իսկապես մեծագույն խնդիր առաջացրեց Թուրքիայի համար, եւ Թուրքիան այլևս այդքան ազատ ու բան չի, հա, մեծ հնարավորությունների տեր չի, որովհետեւ եթե նախկինում ինքը կարող էր արդարացնել իր գործողությունները եւ կերակրել սեփական ժողովրդին հետեւյալով, հա, որ մենք մեծ թուրան, չգիտեմ, չոր մեծ ապագա, այսպես կան, այսօր ինքը նվազագույն հարց ունի, խնդիր ունի ներսում լուծելու, բունտ չլինելու հետ կապված։ Տիկին Կարապետյան, դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք հարգելի հայրենակիցներին մեր զրույցը եւ կանրադառնանք արդեն մեր խնդիրներին ու մեր հոգսերին։ Հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clears սարքը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clears-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը։ Կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապ օգնություն։ Ա
Համարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Համարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ, ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ, Համարա, վայելեք գերագույն հաճույք։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է, հիշեցնեմ, որ մեր տաղավարում է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Տիկին Կարապետյանց, մենք զանգեր ունենք, մեկ զանգի պատասխանենք, որից հետո անցնենք մյուս հարցերին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք։ Բարև ձեզ։ Տիկին բարի, ողջունում եմ ձեր հաղորդումը, ողջունում եմ մեզը։ Ես երկու հարց ունեմ, ես մեր դարդը ավելի շատ այս Ղարաբաղի դարդը, այս ժողովրդի վիճակը ոչ պետք է լավանա, երբ պիտի բացի ճանապարհը, ոչ մեկը ոչ մի բան չեն ասում, ես կարծիք դեր մեղք են ասում։ Լավ, հասկանալի է։ Այդ դեպքում ես հարցադրում ունեի հենց մեր ասեցի ամիջապես գովազդից հետո կանցնենք մեր ներքին խնդիրների, մեր հոգսերին։ Արցախը շրջափակման մեջ է, Հայաստանի Հանրապետության վարչապետը Բեռլինում է, տեղ ունեցավ այնտեղ Հայաստանի Հանրապետության վարչապետի և Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլերի հանդիպումը։ Այստեղից մի քանի բան եմ ուզում առանձնացնել, որ քննարկումների առանցքային թեմաներից եղել է Հարավային Կովկասում ստեղծված անվտանգային իրավիճակը և Հայաստանի առջև ծառացած մարտահրավերները։ Հրատապ խնդիրը եղել է հենց Արցախի շրջափակումը, 120,000 բնակիչները հայտնվել են փաստացի շրջափակման մեջ, նշել է Փաշինյանը, և կարծում ենք շատ էական կարող է լինել միջազգային փաստահավաք առաքելության առաքումը Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ միջազգային հանրության համար իրավիճակի ավելի համապարփակ ծանոթացման համար։ Այստեղ կարևոր էր նաև Շոլցի հայտարարությունը, որ պետք է հասնել խաղաղահանգուցալուծման նաև Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ինքնորոշման իրավունքի տեսանկյունից։ Ինչի մասին է այս ինքնորոշման իրավունքը խոսում, և արդյոք Փաշինյանը կարողացավ իրավիճակ այնպես ներկայացնել, որ իրոք արդեն աշխարը ոչ թե կոչերով, ոչ թե օրինակ մենք Հագայդատարանի որոշումներ ունենք, ոչ թե որոշումներով, վճիռներով, այլ կտրուկ քայլերով կարողանա Ալիևին հասկացնել, որ պետք է Լաչինի միջանցքը բացվի։ Իրականում մենք սրանով եկանք ինքներս մեզ համար ապացուցելու եւս մի թեզ, կեղծ թեզ, որը շրջանառվում էր շատ երկար ժամանակ գործող իշխանությունների կողմից, թե բա աշխարը պահանջում է մեծ զիջումներ ինքնորոշման հարցի հետ կապված։ Այդ նշաձողից նշաձող էին իջեցնում, գծեր էին գծում, նորից պիտի գծենք, սաղ սխալ էր գծած, մեզանից պահանջում է, պարզ հարց էր հնչում տևական ժամանակ, շատ ոչ մեծ թվով մարդկանց կողմից իրականում, բայց հնչում էր անընդհատ, հետևողական և պարբերաբար։ Այդ որ միջազգային հանրություններ, կոնկրետ նշեք այդ անունները միջազգային այդ հանրություն հատվածից, որոնք որ նման պահանջ էին ներկայացրել, որովհետև շատ ներողություն, Ֆրանսիան ասում է լրիվ ուրիշ բան, և ոչ միայն ասում է, այլև Սինատը ընդունում է շատ հստակ բանաձևեր, որոնք որ Հայաստանի ու ներողություն Արցախի անկախության հետ կապված և անվտանգության հետ կապված հարցերա բարձրացնում, Գերմանիայի թերևս մինչև այս պահը ամենատենց սառը պահվածք ունեցող երկրի ղեկավարը, այո, հայտնման հայտարարություն է անում, և որն են այդ
բացի Թուրքիայից, Ռուսաստանից եւ Ադրբեջանից եւ Հայաստանից։ Ցավալիորեն մեր իշխանությունները չեն, ոչ միայն չեն ուզում, չեն կարողանում, չեն էլ իսկապես իրական չեն էլ ուզում ներկայացնել այդ այդպիսի պահանջներ, որովհետեւ ես ասել եմ նախկինում եւ ասում եմ հիմա։ Այն գործիքակազմը, որը մենք ունենք տևական ժամանակ, հատկապես պատերազմից հետո եւ պատերազմից առաջ 20 թվականի եւ պատերազմից հետո, այդ ատելության խոսքը, այդ գործողությունները, այն չգիտեմ, ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքը Արցախի արդեն քանի 80 քանի օր արդեն հաշիվներ ենք կործրել, երկար ժամանակի շրջափակումը, անմարդկային վերաբերմունքը զինվորականների, կին զինվորականների, բազմաթիվ գործողություններ ցույց են տալիս, որ մենք կարող ենք օգտագործել այդ գործիքակազմը ապացուցելու համար աշխարհին, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում որևէ պարագայում, եւ դա տանելու է ուղղակի ցեղասպանության։ Գիտեք, ամեն անգամ գալ խոսել, թող արցախցիները գնան խոսեն Ադրբեջանի հետ, կամ գալ ասել մենք իրենց իրավունքների մասին պիտի իրենք խոսեն, դա անդրամաբանական է, եւ ես ավելին ասում, անբարոյական է։ Արցախի հարցը դա մեր խնդիրներից մեկն է եւ կարեւորագույններից մեկն է լինելու, եւ հիմա ավելի ամենավ, այսպես ասած, բարենպաստ հողը եւ գործիքակազմերը կան եւս մեկ անգամ ապացուցելու, եւ այլևս հիմնավոր եւ հիմնահատակ ապացուցելու, որ Արցախը չպիտի լինի Ադրբեջան, չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Դրա համար մենք ունենք շատ ու շատ, այդ թվում նաև բանաձևեր, եւ ԵԽ-ի բանաձևը, եւ Եվրոմիության տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների կառույցների, տարբեր երկրների ղեկավարների հայտարարությունները, տարբեր երկրների սինատների կամ ազգային ժողովների, ինչ իրենց այսպես ասած, պարլամենտների հայտարարությունները, երկրի ղեկավարների, այս ամեն ինչը պետք է ուղղակի ամփոփել, բերել, իմի բերել ու կարողանալ բոլորով միասին քաղաքասարակություն կլինի, տարբեր կուսակցություններ կլինեն, գործող իշխանությունը ոչ բարով կլինի, բոլորս պիտի միուղության վրա աշխատենք Արցախը որևէ տարբերակում Ադրբեջանի կազմում մատաղ չանելու, իբր Հայաստանի ապագա անվտանգության երաշխիք որպես։ Տիկին Ղարապետյան, տեսեք, դուք ասում եք, մենք բոլորս պետք է այդ ամենին լծվենք եւ Արցախին չթողենք, որ մենակ ինքնուրույն բանակցություններին մասնակցի, բայց մենք տեսնում ենք, որ արդեն շփումները կան ադրբեջանցիների եւ արցախցիների միջեւ, եւ այդ շփումները չեն արվում ինչ որ պաշտոնական մակարդակներով։ Ենթադրենք, շփումները կարող են լինել, եւ մենք ամեն դեպքում մենք հարևաններ ենք։ Իսկ դա այդ չի իջեցնում մեր բանակցային գործընթացի մակարդակը։ Շատերն են մեղադրում արցախցիներին կամ Արցախում գտնվող պաշտոնյաներին, ես մեծ վերապահումով եմ վերաբերվում իրենց, որովհետեւ իրենք են նաեւ մեղավորը այն ամեն ինչի, ինչ ունեն են կեսօր մենք ունեցել ենք պատերազմի ժամանակ, մեր անվտանգության խնդիրները, մեր կորուստները, զոհերը, այդ ամեն ինչը նաեւ իրենց մեղքի բաժինն է, որովհետեւ իրանք տոտալ տապալ բան են եղել, հա, այդ կոռուպցիայի մեջ ուղղակի բան են եղել, բառնել հարմար չեմ գտնում։ Բայց այսօրվա դրությամբ գործող իշխանություններ եւ ամբողջ Արցախի ժողովուրդը իրանք պատանդի կարգավիճակում են, համատեղ պատանդառության են վերցրել ադրբեջանական եւ ռուսական զորքեր, զինված խումբ մարդիկ պատանդառության են վերցրել, 120,000 բնակիչներին են դեղի, եւ իրենցից ակնկալել, որ պիտի լինի ավելի դիմադրություն, քան իրանք այսօր ցույց են տալի, իրանք այսօր ամենահերոսական պայքարն են մեղում, իրանք իրանց երեխաներով հանդերձ այդ տալոնով, չգիտեմ, կես կիլո կտրոններով ուտելիքի ջերուցման բացակայության ամեն վարքյան կրակված լինելու, թե անցան, այո, շատերը ասում են, դե մենք էլ ենք Երևանում այդ կտրոնով առել 90-ականներն են հիշեցնում, ճիշտ են ասում, բայց ամեն վարքյան քո պատուհանին չէին կրակում, իրանց պատուհանին ամեն վարքյան կարող են կրակել, իրենք այդ պայմաններում են այնտեղ շարունակում հերոսաբար մնալ իրանց երեխաների ու ընտանիքների հետ, հետևաբար ես իրենց չունեմ այսպես պրետենզիաներ, ես հարցեր ունեմ Հայաստանի Հանրապետության իշխանությանը, որովհետև իրենք պիտի իրենց վրա վերցնեն հայության, հայ ազգությամբ հայերի այնտեղ անվտանգությունը ապահովելու խնդիրը։ Մեկ հեռախոսազանգել պատասխանենք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, զանգը փորձենք մեր մյուսը, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Մարի ջան։ Բարև ձեզ։ Ուրեմն եմ ծերուին։ Շնորհակալություն։ Դիկինն է, ռուսները միշտ էլ ակսեսոր են եղել իրան բոլոր պատմության մեջ։ Ռուսներին մենակ կարացան 240 տարի ծնկի բերել մոնղոլ թաթարները, բայց ցավոք սրտի այդ լծից դուրս եկան։ Մի հատ նայեք, ռուսները ում հետ են հարաբերություն անում հիմա,
Նորդ Կորեա, Թուրքիա, Չինաստան, Չեչնիա, այրունախում այդ պետությունների հետ, դե իրանք էլ այդպես են, այրունախում են, սրա նրա հողերի հաշվին, իրանց երկիրը մեծին, 17 թվին էլ միատ հեղափոխություն արին, կարմիր հեղափոխություն, այն մյուս ռեսուբլիկաներն է անճարակ զորով միացին իրանց, ու տեսեք վերջում ինչով վերջացավ, քանդվեց ամբողջ սովետական միությունը, բայց էլ իրանք ուզում են այդ ագրեսիան օգտագործեն։ Իմ հարցս էս էլ, դի ուրիշ բաներ ասածս, այս Լաչինի բացման, երբ որ բացվի այդ հաղթանակը, դե հաղթանակ համարենք, ռուսները անպայման հնենց են անելու, վերագրեն իրանց, կարծում եք, որ վերագրեն հայերը իրանց այդ հաղթանակը, որ իրանք մի շնորհեցին, իբր թե իրանք ես արեցին, իբր թե իրանք են արեցին։ Լավ, շնորհակալ ենք հարցի համար։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ բան, հա, գերտերություն լինելու, արունախում ուրիշի հողերի հաշվին ապրելու, դա, այսպես ասած, իմպիրիստական հակումներ ունեցող իմպերիա լինելու, ցանկություն ունենալու այդ մեծ ձգտումն է, որը, այո, 200-300 տարի է այդ ձգտման մեջ են ապրում, բայց ես զուտ ուզում եմ հիշեցնել, պատմության մեջ եղել են բազմաթիվ իմպերիաներ հաստատ Ռուսաստանից ոչ պակաս, սկսած ասորիներից, հռոմեացիներից, չգիտեմ, Պարսկաստանի մեծ իմպերիա, բոլորը փլուզվել են, գալիս է փլուզվելու պահը և պետք չի մնալ այդ ծիրի մեջ, անպայման, ու շատ ճիշտ միտքը արտահայտում, շատ են բևեռի ժողովուրդը դա օգտագործում, մնալ փլատակների իմպերիայի փլատակներ. Ես համաձայն եմ նաև, որ Ռուսաստանը ինչքան էլ որ փլուզվի, միևնույնն է Հայաստանին նեղություն տալու, Հայաստանին ցավեցնելու այդ կապերի մեջ ինքը միշտ ունենալու է, որտեղ ինչքան էլ ինքը փոքր ու փլուզված լինի, հաստատ մեզանից ուժեղ ու բան կլինի։ Հիմա հարցը նրանում նա, թե մենք թույլ ենք տալու եւ մենք փորձելու ենք դրան դիմադրել նաև այլ գործընկերներ փնտրելու միջոցով, թե ոչ։ Ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք այլ ճանապարհներ փնտրել ինքներս մեզ պաշտպանելու, որովհետև առնվազն վերջի, լավ, եթե շատ ավելի երկար չվերցնենք, վերջի 100 տարվա մեր պատմությունը, շատերը կասեն սովետի ժամանակ չներ, մետրո չեն սարքի, հասկացանք, մենք դրա գինը ամբողջությամբ վճարել ենք, միշտ հիշեք, մենք դրա գինը վճարել ենք 300 000 զոհ տալով երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ մենք այն ժամանակ մոտավորապես 1.5-2.8 միլիոնի չափ բնակչություն ենք, 300 000 տղամարդ ենք տվել զոհ պատերազմի համար, մենք վճարել ենք դրա համար մեր հանքերի շահագործման, մենք վճարել ենք դրա համար մեր գիտնականներին այստեղից ստեղ նախապատրաստելու, ու ռուսական, Ռուսաստանին, Սովետական Միությանը նվիրաբերելու մեր բոլոր այսպես հայտնագործությունները իրենցը դարձնելու միջոցով, մենք այդ պարտքը լրիվ տվել ենք, չենք տվել, հիմա էլ ունենք պարտ, որը տալիս ենք այս պարտքը, մենք չունենք այլևս տալ պարտք իրականում, մենք ունենք, որովհետև մենք շարունակում ենք ստրուկի հոգեբանությամբ ապրել, մենք ստրուկ չենք, մենք ոչ մեկի սեփականությունը չենք, մենք ազատ ժողովուրդ ենք եւ մենք պիտի ունենանք մեր ազատ ապրելու հնարավորությունը, պիտի ընկերություն անենք նրանց հետ, ովքեր որ չեն գալիս տեղ մեզ ստրկացնելու, փոխարենը գալիս են մեզ օգնելու նորմալ ապրել, չեմ ասում, որ եկավ արևմուտքը մեզ տեղ մեզանից սարքելու է գերտերություն, մի հատ պուճ ու Ռուսաստան էլ մենք ենք լինելու, հա տենց իմպերիա, չէ ժողովուրդ, լինելու ենք նորմալ կայուն զարգացող, նորմալ զարգացող պետություն, իսկ Լաչինի միջանցքով օգտագործելու որ բացելու հետ բոլոր ժամանակներում, հիշեք, օգտագործելի է, ինչ անում Ռուսաստանը, այ խնդիրը հետևյալն է, արդյոք մեր իշխանությունները կխաղան այդ նույն խաղը, ստրուկ իշխանությունները խաղում են ստրուկի հոգեվիճակից, կարգավիճակից, հիշում եք պատերազմի կանգնացնելու հետ կապված վերջի դեպի Ջերմուկը հարցակումը տեղի ունենալու, բոլորը հասկացան, որ դա արևմուտքը կանգնեցրեց, բայց Ռուսաստանը վերագրեց դա իրենց, բոլորը հասկացան, որ բազմաթիվ վերադարձներ գերիների տեղի են ունենում արևմուտքի միջամտությամբ, երբ որ արևմուտքը համեստորեն դրա մասին չգիտես ինչի լռում է, այդ թվում նաև Վրաստանի, հարևան Վրաստանի միջոցով եկավ, հա, Եվրոմի ցան ԱՄՆ-ի միջոցով են գալի, համեստաբար բոլորը լռում են, Ռուսաստանը ասում է ոնց, չգիտեք, դա ես եմ արել, ոչինչ թող ասի, այն մի հատ հին անեկդոտ կա է, որ ասում է, բա հարևանս ասում է սենց, ասում է ոչինչ, դու էլ ասա, թող ասեն, կարևորը թե ինչ ասում մեր իշխանությունը, ամենադժվար մասը այս պատմության մեջ, մենք ենք ու մեր իշխանությունները, երբ որ մենք կհասկանանք, որ պետք չի խաղալ ստրուկի դիրքերից, այդ ժամանակ մեր երկրի վիճակը կսկսի էականորեն փոխվել։
Մեկ զանգեր փորձենք պատասխանել, զանգերը շատ են, դուք վաղուց մեզ մոտ չեք եղել։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Արգելի հեռուստադիտող, խնդրում եմ հեռախոսը հեռուստացույցի ձայնը իջեցրեք եւ մեզ հետ բացառապես խոսեք հեռախոսով։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լավ, առաջի անգամ են ըստ երևույթին մեզ հետ կապնվում, մի փոքր չեն իմանում ինչպես օգտվել կապերից։ Լաչինը կբացվի, մենք էլ ենք հավատում, արցախցիները ամուր են, կարծես թե դժվար պահ այդ ձմեռվա ցուրտը եւ այլն, մի փոքր հաղթահարեցին, ինչպես դուք եք ասում, կտրոնային համակարգ է, բայց նրանք դեռ դրան էլ են դիմանում եւ կդիմանան։ Տիկին Կարապետյանց Լաչինը մի կողմից։ Հիմա մենք ներքին մեր խնդիրներին ավելացել են, նաեւ ոչ թե ավելացել էր կար խնդիրը, դրան կարծես թե ինչ որտեղ մոռացության կամ չգիտեմ, համուսարի հետ կապված։ Սա այն հարցն է, որը միավորեց եւ բնապահպաններին, եւ բնակիչներին, ճիշտ է, շարժումը, եթե չեմ սխալվում, մոտավորապես 2003-4-5 այդ թվականներից էր, որ խոսում էին բնապահպանները, որ չի կարելի, հանքը պետք է, սարը պետք է մնա սար, բայց բնակիչները 2018-ին միացան բնապահպաներին, փակեցին ճանապարհներ։ Դուք էլ եք բավականին ակտիվ այս հարցի շուրջ, ամուսարը պետք է սար մնա։ Միանշանակ պետք է սար մնա։ Պատերազմից հետո ես հիշում եմ, որ մեր սրահում մենք խոսեցինք եւ դուք նշեցիք, որ որքան լավ էր, որ այդ պահը, նե պատերազմի ներերեցությունը, սեպտեմբերյան ջերմության դեպքերի ժամանակ, որ եթե հանկարծ ճշնամին թիրախավոր էր այդ հատվածը, ինչ կլիներ։ Հիմա փաստորեն այս ամենի մասը խոսվել է, բայց կառավարությունը որոշեց, որ պետք է հանքը շահագործման ենթարկվի։ Իրականում շատ շատերը հասարակության չեն էլ փորձում հասկանալ իրական վտանգը այստեղ ինչի մեջ է, որովհետև ներկայացվում են գործող իշխանությունների կողմից միայն թվեր են ներկայացնում, որ լավ է լինելու։ Միայն թվեր, այնել քաղանը թվերի, որովհետև գիտեք, երբ որ դու ասում ես, որ օրինակ համայնքը ստանալու է կամ ինչ գիտեմ 50 միլիոն դոլար եկամուտ է ստանալու, փոխարենը չասելով, թե քանի տասնյակ կամ քանի 100 տարի այդ տարածքը մեռած հողեր ա ունենալու։ Այլևս երբ չեմ բացատրում, թե մենք ինչ կորուստներ ենք ունենալու, իհարկե հլը եթե ինչ որ կորուստներ կան, գիտեք, խնդիրներ կան, որոնք հնարավոր է ինչ որ իմաստով վերականգնել, հողի շերտերը հավաքել, նոր հողի շերտեր, չնայած դա առրելի ծախսերի մասին է խոսքը գնում, ջրի առումով, ջրի անվտանգության առումով մենք ունենալու ենք անդառնալի, հասկանու՞մ եք, ասում եմ, իսկապես անդառնալի խնդիրներ ենք ունենալու, այդ թվում նաև Սևանի հետ կապված։ Մարդիկ չեն փորձում մտածել, վերլուծել, հասկանալ, որ երբ որ դու այդ ջուրը բացում ես տանը ծորակից, եւ ասում ֆտարա միրի բան ծիչոտ վադա դիլիժանի, այդ դուք այդ ջուրը էլ չեք ունենալու, հասկանում եք, դուք խմելու եք, ունենալու եք ավելի վատ, բազմապատիկ, հազար անգամ ավելի վատ ջուր, քան կան Մոսկվայում, այն որ գնում եք ասում եք դրանց ջուրը հեչ խմելու չի, շշի ջուրը հոգնել է, դուք ցկի դրա պաշարն էլ չեք ունենալու, այդ շշալցման ջուրը դուք ուրիշ տեղից եք առնելու։ Հայաստանում ջուրը դա առհասարակ աշխարհում ջուրը դա ամենակարևոր ռեսուրսներից մեկն է։ Այսօր աշխարհում խմելու ջրի խնդիրը դրված է այնքան բարձր, որ ՄԱԿ-ի անվտանգության, խորթի այդ քննարկումների առարկա է դառնում, որովհետև մարդիկ մահանում են խմելու ջուր չունենալու պատճառով, որովհետև շատ շատ տեղերում ջուրը փչացել է այն որակ, այն աստիճանի, որ այնքան այլևս պիտանի չի խմելու եւ անգամ ֆիլտրելու հնարավորություն չունի։ Գնում են ջուրը, խմելու ջուրը գնում են։ Մենք գյուղեր ունենք Հայաստանում։ Այո, Հայաստանում նմանատիպ են գյուղերը, վայրեր կան, որտեղ ջուրը գնում են հենց խմելու ջրի մասին։ Խնդրեմ, ասում եմ, էդել հմեն ներսում։ Հիմա մի փոքր ավելի կողք գնանք դեպի մեր հարևանները, իսկ դուք գիտեք, որ Ադրբեջանը, ասում եմ, հարգելի լսողներ, դուք հստա գիտեք, որ Ադրբեջանը խմելու ջրի մեծագույն խնդիրներ ունի, շատ մեծ խնդիրներ ունի։ Ու Սևանի անունը, երբ որ ինքը անդադ հիշատակում է, ու Սևանի վրա աչք ունենալը, դա պատահական process չի։ Ինքը խնդիր ունի իր երկրի լուծելու, ինքը խնդիր ունի գալու ու զավթելու այդ տարածքները, ինքը խնդիր ունի ապահովելու իր ողորմալ, որտեղ
ծովի ջրով չես կարա ծաղիկ ջրես կամ բոստանաբանջարանային կուլտուրաները ջրես։ Սարսանգի ջրը անվանել այս պահի դրությամբ արդեն խնդիրներ ունի։ Իհարկե ունի։ Հոսանքի եւ մեծագույն լրջագույն խնդիրներ ունեն։ Իրենք փորձելու են դա մեր հաշվին անեն։ Մենք ինչ ենք անելու։ Մենք թույլ ենք տալի, որ մեր իսկ իշխանությունները, մեր երեխաների ապագաները ապագայի նկատմամբ այսպիսի հանցագործություններ անեն։ Ես պնդում եմ, ես դա ասել եմ իմ իմեջում, էլ եմ գրել այլ եթերումներ եմ ասել, այն ամուր սարի շահագործման թույլ տվությունը դա հանցագործություն է ուղիղ այն մասշտաբի, ինչ մասշտաբի հանցագործություն է Հայաստանի անվտանգությունը մեկ բանում հանձնելը, հա, ամբողջությամբ մեկ երկրին հանձնելը, մեր բանը էլեկտրոցանցերի մեկ երկրին հանձնելը, մեր գազամատակարարումը մի երկրին հանձնելը, առհասարակ Հայաստանի ամբողջ այդ կարևորագույն կոմունիկացիաները մեկ երկրին հանձնելը, այ նմանատիպ ավելի ծանր հանցագոր։ Ես ամենայն պատասխանության ոչ թե բրթոված եմ ամուլ սարի հետ կապված, որտեղ ընդեղ ինչ որ միտինգ են կարել, չգիտեմ, ծեց են կերել, դրա համար չեմ ասում, որովհետև դա իսկապես Հայաստանը ամայացնելու է, սա այլևս պիտանի երկիր չի լինելու ապրելու համար, ու խոսքը մենակ ջերմուկի մասին չի, այն կողքի գյուղերի գնդեված կեչուտ ու մնացած կողքի գյուղերի մասին չի, սա առհասարակ Հայաստանի Հանրապետությունը բնակեց ապրելու համար պիտանի չլինելու։ Մի հատ խնդրում եմ, մի քիչ էլ եկեք հետ գնանք, 100 տարի առաջ էլ, 120 տարի առաջ էլ հետ գնանք։ Արդյոք Թուրքիայի նպատակն ու երազանքը Հայաստանը առանց հայերի տեսնելը չէր։ Արդյոք սա չի կարող լինել այդ գործողություններից մի բաղադրիչ մասը։ Թե պատերազմները, որոնք անթադ այդ հրահարվում են տարբեր մարդ կողմերից, հա, այսպես գործողություններ ու իրականացվում են, թե մեր ներքին իրադարձությունները, որոնք տեղի ունեն, թե հիմա էլ էկոլոգիական այս թշնամանքը, այս, չգիտեմ, հանցագործությունը, որ տեղի ունենալու Հայաստանի նկատմամբ, այդ ամեն ինչի բաղադրիչ մասը չի։ Այդ մեր իշխանություններն են մտածում տափակ ու քառակուսի, բան, հա, 50 միլիոն դոլար տարեկան կտրվածքով ստանալու են, բա ինչ վտանգ ես դու դրա դիմաց ստանալու, անկանխատեսելի ու անկառավարելի։ Ես հիշում եմ այն ժամանակ նախարարներից մեկը ասում էր, մենք ի վիճակի ենք կառավարել այդ բաները, դե փաստորեն հիմա էլ երկրաշարժի պայմաններում, մի հատ տեսեք դան Թուրքիայում ինչա կատարվել, ուրեմն, չգիտեմ, Սերոփյանը եւ Տիկին Ավանեսյանը որպես առողջապահության նախարար ավելի տենց զիլ բան են, քան Էրդողանը, լուրջ եք ասում, մարդը չի կարողանում իր հարցերը կարգավորել ու ծեր։ Կան խնդիրներ, որոնք անկանխատեսելի են, հետևաբար մենք պիտի կարողանանք շատ հստակ հասկանալ, թույլատրելիա թե թույլատրելի չի, չի աշխատելու, այդ հանքը չպիտի աշխատի։ Եվ կարծես թե նորից սկսվել են այդ շարժումները, բնապահպանների, մենք ինքներս էլ ենք հաղորդումները կազմակերպում, դրա մասին խոսում ենք, հրավիրում ենք մարդկանց, որոնց տեսակետը բավականին հետևենք այդ պահով զարգացումներին, տեսնենք ինչ կլինի։ Տիկին Կարապետյան, ուզում եմ առադառնալ արդեն որպես իրավապաշտպանի, բնականաբար խոսում ենք անթափ քաղաքականությունից եւ այլն, չեն կարող խոսել, որտեւ եթե այս պահը ապահովագրված չենք, ներքին խնդիրները չեն լուծվում։ Ընտանեկան բռնության ենթարկված անձանց պաշտպանության նպատակով բռնարարի ոտքին կամ ձեռքին էլեկտրոնային շղթա կամրացվի, 200 սարքավորումների ձեռքբերման համար կպահանջվի մոտ 560 միլիոն դրամ։ Սա փաստորեն ազգային ժողովի առաջին ընթերցմամբ այս մասը ընդունվեց, միլիոններ ենք գործադրում ինչ որ ընտանեկան բռնություն, ես չեմ հերքում, ընտանեկան բռնության դեպքեր Հայաստանում կան, օրերս էլ մենք տեսանք, որ նույնիսկ հայրը դստեր նկատմամբ այդ սեքսուալ ոտնձգությունները եւ այլն, արդյոք այդպես պետք է լուծվեն խնդիրները եւ գումարները պետք է հենց գնան այդ ուղությամբ։ Ես ես հավատացնում եմ, սա այդ գումարը չի, որը կփրկեր բան մնացած ուրիշ ոլորտներում, իսկ այս ոլորտում ինքը կարողա ունենա ազդեցություն, իսկապես կարող ունենալ ազդեցություն, որտեղ մենք ցանցային ժողովուրդ ենք, մենք շատ արագ մեր ինֆորմացիան տարածվում է, մենք իրար ինչ որ ինֆորմացիա ենք փոխանցում, շատերը կիմանան, այս ինչը բռնեց, ասում ծեծեց իր կնոջը, վերեցին ոտին կապեցին, հիմա էլ չի կարողանում, իսկ տանը մոտիկ գնա կամ այդ կնոջ բնակության վայրին չի կարող մոտիկ գնա, սա էլ է շատ կարևոր խնդիր, գիտեք, որտեղ մեր ներսում, մեր հարաբերությունների մեջ ենք անգամ դարձել մի տեսակ շատ տարօրինակ, հա, այս խնդիրն էլ շատ կարևոր է, ես հույս ունենամ, որ նաև մի քիչ ավելի թիվը կմեծանա ու էլի տարբեր այլ հարցերի շուրջ անազատության մեջ պահելու փոխարեն էլի կունենանք հնարավորություն, հավատացնում եմ, այս այդ գումարը չի, որը փրկելու էր մեր բաները, հա, ինչ որ անվտանգության լուրջ հարցեր են լուծելու, մենք շատ ավելի շատ մեծ գումարներ ենք ծախսում, պարոն Քերոփյանին հարցրեք, պարոն Ալեն Սիմոնյանին հարցրեք,
Նիկոլ Փաշինյանին հարցրեք, ինչ կան ուրիշ գումարներ են ծախսվում, որոնք որ շատ ավելի ռացիոնալ կլիներ ծախսել անվտանգության հետ կապված, կամ արդյոք ծախսվում են թե չէ այդ գումարները։ Պարբերաբար հնչյունատեսակետ, որ մենք այդ գումարները ունենք, մենք գումարի խնդիր չունենք, մենք զենք կարող ենք առել որքան ուզում ենք, ինչքան ուզում ենք, որտեղից ուզում ենք, բայց իրականում պարզվում է, որ մենք անգամ այդ նվազագույն խնդիրները միջև այսօր ունենք։ Ես ուրախ եմ, որ իրականում ծախսվելու գումարը գոնե այսպես պայքար ընտանեկան բռնության անպայման, անպայման, սա շատ կարևոր հարց է, գիտեք, շատերի համար դա ասում է ուրիշի ընտանիքում է իր մարդն իր կնգան բռնել, տփել, ասում է ես ինչ գործ ունեմ, դրա մեջ խառնվեմ, շատ անգամ հենց այդպես էլ ապրում եմ, բայց դա այդպես չի, որովհետև երեխան մեծանում է ընտանիքում, երեխան մեծանում է, ինքը գնում է դպրոց, ինքը բռնության զոհանում, ինքը ագրեսիվ կարող է լինի, ինքը կարող է իր չարությունը լրիվ ուրիշ տեղ դրսևորվի, դա կարող է իրան դրթի ոչ այսպես ոնց ասեմ adekvat կամ ինչ-որ այդ ամենի չի ուղակի փող կապակցված է, մենք պիտի կարողանանք գնահատել մարդուն առանձին իրենց ընտանիքում, մարդուն որպես անհատ ու շարունակությունը լինի ավելի մեծ ու ծավալուն, հաստատ էս այդ գումարը չի, որի համար կարելի է փոխել, եւ պետք է ողջունենք ամեն դեպքում, որ այս նախագիծը արդեն ուժի մեջ կմտնի եւ գուցե ցալինի այն ծնցաղիկները, որ ոմանք ինչպես դուք եք ասում անհարմար կզգան այդ շղթայի առկայությունից իրենց մարմնի վրա կրելուց, իրականում գուցե իրականում ես հույս ունեմ, որ նաեւ սահմանապ, որտեւ այլևս հնարավոր չի լինի գալ տեսուչի հետ պայմանավորվել, ասել չտեսնելու տեղ կտաս կամ չգաս չստուգես, բայց մարզերում սա կգործի, որտեղ մենք գիտենք, որ բռնությունների մեծ ամաստությունը լինում է մարզերում, արդյոք սա մարզերում կգործի թե այս հարցը մենք պրոբացիայի ծառայության հետ աշխատելու ժամանակ քննարկել ենք, եւ սա իսկապես դժվար հարցեր է շատ տեղերում, որտեղ որ ինտերնետի այսպես ասած հասանելիությունը բավականին դժվար է այնտեղ խնդիր արինելու, բայց դեռ այդ ծավալները չկան, որ կարողանանք ամեն գյուղում ամեն փոքր այդպես տարածքում օգտագործել, սա դեռ ենթադրում եմ, որ այս հենց փորձնական խումբն է եկել ու փորձելու են այնտեղ փորձարկել, որտեղ որ ցանցը նորմալ ապահովված է ու աշխատում է, փորձարկելու համար ինքը լավ բան է, եւ նաեւ անազատության մեջ գտնվելու համար, չգտնվելու համար շատ ճիշտ օգտագործվող գործիք է, որտեղ բոլոր դեպքերում չի, որ մարդը պիտի անազատության մեջ լինի, դա այդքան էլ ճիշտ չի։ Տեսեք, խոսեցինք բռնություններից, ես գիտեմ, որ Սևազգեստ Մայրերի հետ դուք այս վերջին ընթացքում պարբերաբար նորից հանդիպում եք, խոսում եք տղաների այդ դեպքերի հետ կապված, նույնիսկ մենք փորձեցինք այստեղ մեզ մոտ ասուլիս կազմակերպել, բայց տեխնիկապես այդքան մարդ հնարավոր չէր ընդունել, ինչի վիճակում է նրանց գործերը, չէ՞ որ դրանք էլ են բռնության դեպքեր, բռնություններ եղան փաստորեն տղաների նկատմամբ, բռնություններ եղան մայրերի նկատմամբ։ Շատ ճիշտ եք ասում, դրանց մեծ զգալի մասը երիտասարդների մարմնների վրա, այդ թվում է բռնության հետքեր են հայտնաբերվել, անգամ եթե այդպեսի տենց պատահական մահ է իբր եղել կամ չգիտեմ դժբախտ պատահար է տեղի ունեցել, իրականում նաև հետքեր են եղել, ինչը ապացում է, որ դրան նախորդել են նաև այլ գործողություններ, հա, բռնության գործողություններ։ Ցավալիորեն մենք ունենք նույն իրավիճակը, ցավալիորեն ունեցանք անփոփոխ իրավիճակ անգամ այն պայմաններում, երբ գործող գլխավոր դատախազը Տիկին Վարդապետյանը ինքն էր գլխավորում վարչապետին կից այն հանձնախումբը, հանձնաժողովը, որը քննում էր այս գործերը, եւ ես պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում բացի մայրերից եւ իրենց փաստաբան Պապիկյանից ուրիշ որևէ մեկը չգիտի խորությամբ այդ բոլոր գործերը, այնպես ինչպես որ գիտի Տիկին Վարդապետյանը, եւ արդեն լինելով գլխավոր դատախազ, խոստում տալով, որ այդ գործերը լսվելու են, ցավալիորեն այդ գործերը ուղղակի անտերության են մատնվել, ավելին առանձին դեպքերում ես անգամ դիտավորություն եմ տեսնում հատուկ ձգձգելու, որովհետեւ կան ժամկետներ, որոնց լրանալուց հետո այլևս մեղավորներին պատասխանության ենթարկել հնարավոր չի լինելու, ավելին ասեմ, այդ գործերով բազմաթիվ անձին, ովքեր որ բառացիորեն հանցագործություններ են կատարել եւ այդ հանցագործություն կատարած անձ մասին շատ լավ գիտի եւ գործողությունների եւ անհատների մասին շատ լավ տեղեկացված է Տիկին Վարդապետյանը, այդ մարդկանց շարունակաբար նշանակում են տարբեր բարձր պաշտոնների, եւ Տիկին Վարդապետյանը որպես գլխավոր դատախազ անգամ խոսք չի ասում, որ այս մարդիկ փաստացի պիտի լինեն կասկածել, առնվազն գոնե կասկածել է կարգավիճակով են, եւ չեն կարող այդպիսի բարձր պաշտոններ զբաղեցնել, սկսած բարձրագույն դատական խորհրդից, վերջացրած տարբեր այլ կառույցներով, որոնք որ Հայաստանի Հանրապետության արդարադատության
ոլորտի կարևորագույն առանցքային օղակներն են կազմում։ Էնպես որ եւ հիմա ես այնօրը որ այնպես բուրըն ծափարություններով գրեցին թեի Փրտիկին Վարդապետյանն ասել է կբերեք մարտի 1-ի գործը գտնեք իմ սեղանից։ Տիկին Վարդապետյան, ձեր սեղանին են դրված խաղաղ պայմաններում սպանված զինվորների ձեր քննած, ձեր համաձայնեց այդ համաձայնեցված հանցագործություններով գործերը, որոնք դուք արդեն հեսա կլինի մի տարի չէ, բայց սեպտեմբերին լրանում մի տարի, չէ՞ կարծում։ Ու 6 ամսից ավել, հա, 7, 8 ամիս է արդեն դուք եք բանը գլխարկ դատախազ եւ ոչ մի շարժ։ Եթե անդրադարձակ մարտի 1-ին Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարեց, որ մարտի 1-ը բացահայտված է, բայց մեղավորները դեռ պատժված չեն։ Դե, ինչ ասեմ, Նիկոլ Փաշինյանը շատ բան ասել։ Պարբերաբար հիմա էլ փոխում է ձևակերպումը, փորձում է փոխել ձևակերպումը, այն հայտնի իր հնարքով, որ ես ձեզ ասել եմ, բայց դուք այդքան էլ ճիշտ չեք հասկացել։ Իրականում Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտի, որ հնարավոր էր անել ավելին, շատ լավ գիտի, որ իսկապես մեղավորները կարող էին պատասխանատվության կրել։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտի, թե ովքեր եւ ինչպես են փորձել միջամտել եւ փաստացի ստացել են իրանց ուզած արդյունքը, որ Նիկոլ Փաշինյանի ձեռամբ Քոչարյանը նվեր ստացավ արդարացման դատավճիռ մարտի 1-ով։ Սերժ Սարգսյանի նման մարդուց մարտի 1-ի փակել ու տապալել չեղավ, դուք հասկանում եք։ Մարտ, ով մարտի 1-ի փաստացի շահառումն էր, ինքն էր շահում մարտի 1-ի պրոցեսի արդյունքում, որովհետև իրեն բերեցին պաշտոնի փաստորեն, բայց ինքը իր ձեռով չփակեց այդ քրեական գործը, չտապալեց, չոչնչացրեց, վերջնական սև քար չդրեց վրեն, նենց ոնց որ դրեց Նիկոլ Փաշինյանը։ Իրա չմտածված, իրա անհետևողական, իրա հանցավոր շատ դեպքերում գործողությունների արդյունքում երկրի վարչապետը չի կարող միջամտել եւ չի կարող հայտարարություններ անել ոչ մի գործի վերաբերյալ, քանի դեռ այդ գործը քննության ընթացքում է։ Նիկոլ Փաշինյանը արեց հայտարարություններ, սկսվեցին այսպես process-ներ, որոնք շատ արագ, այդ թվում նաև դրսի միջ, ես ընդունում եմ, որ դրսի միջամտությունը շատ մեծ կարող էր լինել եւ ամենայն հավանականությամբ այս դրսի միջամտությունը եղել է, բայց երբ որ դու ինչ-որ գործ ես սկսում, հատկապես այդ մասշտաբի, դու ինքդ քեզ պետք է հաշիվ տաս, դու ի վիճակի ես այդ գործը միջև վերջ հարցնես, թե չէ, թե դու տանելու ես ու տապալես։ Նիկոլ Փաշինյանը բոլոր գործողություններին, որոնց այսպես ստանձնել է, հա, որպես պարտականություն, բոլոր անխտիր տարե պապան արը, սկսած Ամուրսարից, որ ասեց եկեք կես միլիոն փոխանք Էլարդին պատվիրենք, Էլարդը ոնց կասի տենց էլ կանենք, սկսած Էլարդը ասեց, որոշ Էլարդը ասեց, որ հնարավոր չի անվտանգությունը դուք ձեր երկրի չեք կարողանալու ապահովել, Էլարդից սկսած մինչև Արցախի հարց եւ մարտի 1 ու մնացած արանքում բոլոր գործերը, որոնցով որ ինքը անցել է 50% 50-50 սաշիկ միշիկից, վերջացրած չգիտեմ ձկից մկից, կոռուպցիայի դեմ պայքարից, ցույց տվեք այդ հատվածը, որտեղ որ տապալված չի։ Տիկին Կարապետյանց, մեզ մնաց 2 րոպե ժամանակ, բայց ուզում եմ իմանալ նաեւ ձեր տեսակետը, դուք հավատում եք, որ հունվարի 19-ին 15 զինվորների ողբերգական մահը, որ եղավ, գործը կբացահայտվի։ Ես կարծում եմ, որ դրա հնարավորությունները կան բացահայտելու։ Ես չեմ հավատում պաշտոնական կամ շուտ Նիկոլ Փաշինյանի անձնական այդ վերսիային, վարկածին, որը հայտարվել է։ Ես դրա մասին եմ ասել, որ դա իմ կարծիքով նորից հանցագործությունն է, որը կատարվել է վարչապետի կողմից, որովհետև դեր ընթացքում գտնվող գործի վերաբերյալ հեղինակավոր կարծիք հայտնել են Պարագայում, երբ որ դու դրա իրավունքը չունես, որևէ կերպ չունես, դա հանցագործությունն է, դա միջամտությունն է արդարադատությանը, այնպես որ ես չեմ վստահում այդ վերսիային, ինձ համար ընդունելի չի, կարծում եմ, որ հնարավորություն կա բացահայտելու, եթե նման ցանկություն լինի, եթե չփորձեն ներսից ավելի շատ կոծկել, քան անում են, որտեղ անհավանական եմ համարում այն ելակետային տվյալների պայմաններում, որոնք հրապարակվել են, որոնք ես այլ տեղեկություններ բնականաբար չունեմ, դեռ չունեմ, բայց այն ելակետային տվյալները, որոնք մենք ունենք, որից ելնելով պիտի եզրահանգումներ անենք, չեն հուշում, որ պաշտոնական Նիկոլ Փաշինյանական վարկածը իսկապես կյանքի իրավունք ունի։ Սա դառնում է լի նույնը, ինչը որ այն Սևազգեստ Մայրերի գործերով, հա, անհավանական ինչ որ վերսիաներ են պաշտոնականները։ Եվ մի թիվ էլ ես հրապարակեմ, ուզում եմ նաև ձեր կարծիքը իմանալ, 2018-ից 22 թվականներին կա ժամանակահատվածում բացահայտվել է հանցագործության ընդհանուր 93287 դեպք։
Սա էլ է մանիպուլացիայի միջայլոց տենց շատ հետաքրքիր դեպքեր, երբ որ բացահայտումը կա, բայց պատասխանության ենթարկելու պրոցեսը չկա, երբ որ ձևացնում են իբր բացահայտել են, բայց օգնում են, որ նույն մեղադրյալները, պատասխանատուները հեռանան Հայաստանի Հանրապետության տարածքից, այսինքն ձևական առումով կարելի է ցանկացած թուղթ թիվ ցույց տալ, բայց արդյունքը մեր մոտ տխուր է իրական։ Պատժելություն ամեն դեպքում պատժվածների դեռ մենք չենք տեսել։ Տիկին Կարապետյանց ասեմ, որ զանգեր ունենք, բայց չեն կարող արդեն ընդունել, որտեղ հաղորդումը մոտ է ցավ իր ավարտին, իսկ նշանակում է, որ դուք հաճախակի պետք է լինեք, որտեղ ուզում են եւ ձեզ հետ շփվեն եւ հարցեր։ Մեծ ուրախությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր տաղավարում հյուրընկալելու համար, հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում բնականաբար նորից կհանդիպենք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, մնացեք խաղաղությամբ։